Ես ասում եմ, ես այդ մարդկանց ճանաչում եմ։ Նրանք մշտապես, ոչ միայն ես, այլ Հեղինե Բիշարյանը, Արծրունի Աղաջանյանը, նա նստած են դե Խաչի Քարությունյանը, Հովանես Մարգարյանը։ Նրանք բոլորը շատ լավ ճանաչում են նորանշանակ նախարարներ Մանուկ Վարդանյանին եւ Արմեն Երիցյանին։ Վերջինիս հետ Արթուր Բաղդասարյանը սովորել է Ռուսաստանի Դաշնությունում, միասին դիրք են գրել, Վարդանյանի հետ էլ օրենսդիրում են միասին աշխատել։ Իսկ երեկոյան այս նախարարները դարձել են օեկական։ Արթուր Բաղդասարյանը վստահ է, որ նրանք կլինեն կուսակցության լավ անդամներ եւ պատեհ պահին նախկին օեկականների նման կուսակցությունը չեն լքի։ Ի վերջո այդ մարդիկ լուրջ մարդիկ են, իրենք էլ լուրջ վճիռ են կայացրել։ Իրենց կյանքում առաջին անգամ երկուսն էլ որոշել են դառնալ կուսակցության անդամ 50 տարեկան հասակում։ Անհետություն են այն լուրերը, թե նոր նախարարները ՕԵԿ-ին պարտադրվել են, ասաց Արթուր Բաղդասարյանը։ Որոշումը կայացրել է կուսակցությունը, իհարկե երկրի նախագահի հետ խորհրդակցելով։ Ես դա համարում եմ թիմային աշխատանքի փայլուն դրսևորում։ Մեր թիմի Հայաստանի Հանրապետության նախագահի Վարչապետի հետ էլ Արթուր Բաղդասարյանն ասաց, իր հարաբերությունները վատ չեն, լարվածություն նրանց միջև չկա, թեպետ վարչապետը վերջերս նկատողություններ արել ՕԵԿ-ական գյուղատնտեսության նախարարին։ Կուսակցությունը վստահում է Գերասիմ Ալավերդյանին, Ալավերդյանը իրեն ամուր է զգում։ Ես ամուր, շատ ամուր կանգնած եմ իմ ոտքերի վրա, դա հերյուրանքներ են, չկա տենց բան, ես չեմ պատրաստվում ոչ հրաժարական, ոչ իմ կուսակցությունը իմ աշխատանքից գոհը։ Այս մասին Գերասիմ Ալավերդյանը հայտարարեց այսօր ոլորտի գործունեությունը անփոփոխ մամուլի ասուլիսում։ Մարիամ Վարսեղյան, Գևորգ Սիանոսյան, Երկիրն Այսօր։